Hezké numem jis. Uzumes. Inkes keznicerana. Vorim tan duro duverchin ankam. Im zerkov fakes. Եվ արդարանաս հարցումների դեմ, թե խաթարվել է բախտդ իմ մեղքով։ Հին խաղ է, գիտեմ, դարի սանազնիվ ու թույլ արերի թղթախաղն է դա։ Ուզածդ ինչ է, երեսիս ասա, թե չէ բերում է շղթայու վզիս, հնարումների այնպիսի խրթին թակարտներ ու լուծ, որ տարապանքի ահավոր ցավից, ճչում եմ կյանքիս ավերակներին։ Ես հասկանում եմ, ուզում ես ինքս ինձնից հեռանալ, որ իմ տան լույսը դու վերջին անգամ իմ ձեռքով մարես ու մեղադրես, թե քառատվել է շեմատ իմ մեղքով, բայց դու բաց արա բոլոր իմաստուն սրտերի առաջ, թե ինչ անող օգտաժանություն եմ ապրում փափուկ քո ժպիտների ու ճող բարության փետուրների տակ։ Ասա դու նրանց, որ քո մեղքերը զմրսել դրսում, ուզում ես հիմա ինձնից հեռանալ, որպես հալածյա մի սուրբ առաքյա, բայց ես եմ անգութ, ես եմ իմ վկա, որ տարիների դավով ես բերել սիրուս այսպիսի խաչված անգրվա։ Հասկանում եմ, հասկանում եմ ես, որ պիտի արդեն ինքս հեռանամ, ինքս արցունքի գույները գտնեմ, որպես վերջապան, և յոտնախոցված ինքնասիրության իմ երգը լսեմ իմ հոգու ձայնով։ Աշխարհում գուցե սերն է, որ չունի ոսկեհուռ վանդակ, չունի ոչ իրի, ոչ տապանակար, ոչ ժառանգություն, ու վրեժ չունի, ու հաշվի հարդար, ունի լոգտխուկ պահերի եկող վերադարձություն, որպիսի դառնա մեղավոր հոգու և ժամանակի միջև հաշտարար։ Հիմա թե սիրուտ անցյալը քո մեջ չի ձգվում որպես թևավոր հեքիաթ, չի մղվում հոգիտ երազանքների բարձունքները լույս, կես բարի ճամփ։